Զորավարսեպով պատմական վերլուծական կենտրոնում շարունակում ենք մեր քննարկումների շարքը բարև ձեզ։ Պարոն Ներսիսյան, թերևս այսօր խոսենք հայաստանյան ներքաղաքական իրավիճակի մասին։ Պաշտոնապես արդեն մի քանի օր է սկսվել է նախընտրական քարոզարշավը։ Ինչ ակնկալիքներ ունեք, արդյոք ընդդիմությունը հնարավորություն կունենա համախմբվելու, չնայած որ դրա սահմերը այլևս բացակայում են եւ փորձելու մարտահրավեր նետել գործող իշխանություններին։ Գիտեք, հələ մինչև պաշտոնական քարոզարշավի սկիզբը ես այն տեսակետին էի, որ ընդդիմադիր ուժերը հաղթելու շատ փոքր շանսեր ունեն։ Իսկ հիմա արդեն այս մի քանի օր որ սկսվել է քարոզարշավը, իմ այս տեսակետը ավելի է ամրապնդվում։ Ամենայն դեպս գնալով ավելի մեջ խորանում այն համոզմունքը, որ ինչքան էլ սա տհաճ հնչի ոմանց ակաժներին, իշխող քաղաքական ուժը, այսինքն քաղաքացիական պայմանագիրը ձայների մեծամասնությամբ մտնելու է խորհրդան։ Նայելով ամբողջ քարոզարշավը, որ ընթանում են ու դրանից առաջ իշխող վարչակարգի Փաշինյանի հեղինակությունը, եւ դա ինչ որտեղ գիտեք ոնց օրինաչափ է այն ներքաղաքական ու արտաքին քաղաքականության ֆոնին, որը իրականացնում են Հայաստանի իշխանությունները։ Եթե ձեզ հետաքրքրի, ես կարող եմ ավելի բացել պատճառները, թե ինչու։ Ինչ եք կարծում, արդյոք գործող իշխանությունները ամեն դեպքում վայելում են հասարակական աջակցություն։ Ինչու եմ ես ասում, որովհետև տեսնում ենք, որ Հայաստանը կառավարած 2 տասնամյակ մոտավորապես քաղաքական կուսակցությունը հրաժարվեց մասնակցել խորհրդարանական ընտրություններին, իդեմս հանրապետական կուսակցության, իսկ ի հակադիր դրան տեսնում ենք, որ Ռոբերտ Քոչարյանը բավական ակտիվ նախընտրական քարոզարշավ է անում, չնայած այնպես չի, որ հույսերը բավական բարձր են, նույնիսկ խորհրդարան անցնելու։ Տեսեք, ինչքան էլ ոմանք փորձեն դա անտեսել արհեստական հիմնավորումներով, մի բան ակնհայտ է, որ ժողովրդի ստվար մեծամասնությունը համակրում է իշխող քաղաքական ուժին եւ իր առաջնորդին։ Ինչու՞։ Հաճախ շատ փորձագետներ, վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ, ընդդիմադիրներ ինչ են անում։ Նրանք փորձում են խաղաղություն, չէ՞, արկա խաղաղությունը, որ կա հայ-ադրբեջանական, չէ՞, հարաբերություններում։ Դա խեղված ներկայացնեն, թե դա խաբուսիկ է, մենք խաղաղության երաշխավորներ կբերենք, այս կանենք, այն կանենք։ Մի կողմ թողնելով դրանց հիմնավոր կամ ոչ անհիմն լինելը, բնականաբար դրանք ոչ անհիմն են, պետք է մենք պնդենք, որ իրոք Հայաստանում կա խաղաղություն եւ ժողովուրդը դա հասկանում է։ Եվ ժողովուրդը իր բնականով, ժողովրդի բնական այդ հոտառությունը կա, ինչ էլ որ մենք ասենք, խոսենք, ժողովուրդը ունի իր բնական հոտառությունը, իր մոտեցումը, նա հասկանում է ինչն է ճիշտ, ինչը սխալ, ինչն է իր շահերից, ինչը ոչ։ Հիմա մարդիկ 30 տարի անհանգիստ են եղել, հայ մայրերը անհանգիստ են քնել, հայրերը, ծնողները իրենց երեխաներին տալել են մի տեղ, որ չգիտես, այս խնդիրը ոնց կավարտվի։ Այսինքն սա մեկ է խաղաղության այս գործընթացը, որը այս հունիսի 8-ից հետո իմ խորին համոզմամբ արդեն կամած կմտնի արդեն այն մյուս փուլը եւ մենք կմոտենանք արդեն խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Սա մեկ, երկրորդը։ Գիտեք ոնց, ինչքան էլ մենք խոսենք պետականասիրությունից, ժողովրդասիրությունից, հայրենասիրությունից, հայրենի գաղափարը մեջտեղ բերենք, Արարատ լեռը տնենք ու նստենք նրա ֆոնին խոսենք, թե մենք շատ ենք սիրում Արարատը կամ Արցախը կամ Քարտեզը կամ դրոշները, ինչ-որ անում են որոշ հիմա ընդդիմադիրներ, մի բան մենք պետք է անվարան ընդունենք, որ ժողովրդի համար չափազանց կարևոր է իր սոցիալական խնդիրները։ Այսինքն մարդը ինչքան էլ սիրի հայրենիքը պետությունը, եթե այդ պետությունը չի ապահովում իր սոցիալական կարիքները, նորմալ թոշակ չի տալիս, առողջապահություն եւ այլն, նրա համար այդ պետությունը որպես պետություն
կարելի է զրկվի։ Հայրենիք հասկացողությունն էլ կմղվի երկրորդական պլան, որովհետև առաջի հերթին տվյալ պետության քաղաքացին, տվյալ հայրենիքի վրա ապրող մարդը ինքը պետք է տեսնի իր ընտանիքը ապահովված այդ պետության կողմից։ Հիմա մենք ինչքան էլ փորձենք աղավաղել, չգիտեմ ինչպես ներկայացնել, խեղաթյուրել, թե ինչ, սոցիալական քաղաքականության, պետության սոցիալական քաղաքականությունը իր հետևանքը ունենալու է այս ընտրությունների արդյունքում, որովհետև մարդը 65-ից մարդը հիվանդ, թոշակառու, նա հիմա գնում ինքն էլ չգիտի ինչքան է իր վիրահատության ծախսը, դեղորայքը գնում ստանում է ձրի, չէ՞։ Այսինքն պետությունը ցույց է տվել ամենայն դեպս ըստ հնարավորինս այն վերաբերմունքը սոցիալական խոցելի շերտերին, որոնք դրանք կարոտ են։ Հիմա այս բոլոր այս սոցիալական խնդիրները շատ կարևոր են, որովհետև ամենադառը բանը նա երբ որ դու հիվանդ ես, դու գնում ես տուն, ընտանիքի անդամը ասում է ես հիվանդ եմ, երեխան ասում է ես սա եմ ուզում, չէ, ինձ գիտեմ պաղպաղակ տուր, շոկոլադ տուր, հաց տուր, չէ, բայց դու չունես, քո գրպանում չկա։ Հիմա պետությունը այս իրավիճակում արել է հնարավորը ըստիս, իսկ ժողովուրդը ինչի պետք է այդ տվյալ խնդիրը չէ, լուծող, որ 30 տարի մարդիկ չէ, ինչ 30 ավել տարի, ինչ այդ սոցիալական այդ շերտերը, թոշակառուները, մյուսները չէ, ինչ վիճակում են ապրել նրանք։ Փողը չի երիկում, դեղ առնեն չի լինի, չէ, ասենք սնունդ առնեն չի լինի, պետք է մարդը առողջ լինի։ Իսկ դա նպաստում է նաև հոգեկան առողջությանը։ Ինչի համար եմ այս բոլորը շեշտում, որ ասենք իշխող ուժի սոցիալական ծրագրերի առումով կատարած քայլերը, դրանք նույնպես նպաստում են նրանց ժողովրդայնությանը։ Եվ երրորդ մյուս պատճառը այն կարգախոսները, որ ներկայիս ընդդիմադիրները իշխանության եղած ժամանակ օգտագործում էին իշխանությունը պահելու կամ ինչ-որ իրենց իշխանության շրջանում ուրիշ ընդդիմադիր ուժի կողմից իշխանությունը վերցնելու վտանգը չեզոքացնելու տեսանկյունից այդ կարգախոսները այլևս ժողովուրդը չի ուզում, նա հոգնել է դրանց, իսկ որոնք են դրանք, Արցախի խնդիր, չէ՞, ցավալի է, որ Արցախը մենք կորցրեցինք, իսկ այդ կորցնելու պատճառներին մենք բազմիցս անդրադարձել ենք, ես չեմ ուզում հիմա կրկնել, պետք է մենք մոտենանք շղթայական 90-ական թվերի վերջերից դա գալիս է։ Հիմա ինչքան էլ որ ասում են մարդիկ, տեսեք, շատ արցախահայեր կան, ինչ-որ որ ասենք դեմ են իշխանությունների ինչ-որ ուրիշ պատճառներով, հիմա այդ արցախահայության խնդիրը, Արցախի հարցը, որը հայկական հարցի մի բաղադրամասն է, արդեն չկա օրակարգում, իսկ ովքեր որ այդ հարցը փորձում են շահարկել ու դրանով ազդել ժողովրդական մասաների ինչ-որ շերտի վրա, դա արդեն սպառվել է։ Դրա համար նրանց ծրագրերում, երբ որ մենք նայում ենք, նրանց ծրագրերում դա հիմնավոր չի։ Այսինքն Արցախի մասին, երբ որ հարց է տալու, լավ, բա Արցախի խնդիրը, նրանք չգիտեն ինչ ասեն։ Այդպես մնում է աղոտ մի շապատ, որովհետև իրենք էլ չգիտեն, թե ինչ պետք է լինի դրա։ Դա ասենք այդ հարցին մենք անդրադարձել ենք, կարճ ասեմ, հիմա դու մինչև քո հարաբերությունները ավելի լավ չսերտացնես Ադրբեջանի հետ, չես կարա նույնիսկ Արցախահայության վերադարձի հարց ինչ-որ մասի, որ կուզենա լուծել։ Նրանք չեն գնա այդ անվտանգության խնդիրը պետք է ապահովես։ Այսինքն սա նույնպես չէ իրեն սպառել է։ Տեսեք, նաև էլի կարող եք ուրիշ պատճառ, չորրորդ պատճառ, պատճառները շատ են, բայց ես կուզենայի առանձնացնել գլխավոր պատճառները։ Տեսեք, ընդդիմադիր հիմնական այդ 3 ուժերը, որոնք շատ են երևում, չէ, 3 հայտնի ուժերը, ասենք Քոչարյանի գլխավորած Սամվել Կարապետյանի եւ Գագիկ Ծառուկյանի, չէ, տեսեք, արտաքին քաղաքականության առումով նրանց մատուցած տեսակետները կամ հայեցակետերը, եթե կարելի է դա հայեցակետ կոչել, դրանք խիստ խոցելի են։
ասենք եթե դու նրանց հարց ես տալիս, թե ինչպես ես պատկերացնում էլի մեր արտաքին քաղաքականությունը, նրանք միշտ մի լարի վրա են նվագում, էլի, փորձում են նվագել Ռուսաստանի հետ հարաբերությունների։ Այ հիմա ինչի մեր ժողովրդի զգալի, մենք պետք է, գիտեք ոնց, իրականությունն ներկայացնենք, այն ինչ որ իրական մենք տեսնում ենք, ոչ թե խոսենք ֆանտազիաներով։ Հիմա, ասենք Ռուսաստանի հետ մեր արտաքին քաղաքականության առումով մեր ժողովրդի ստվար մասը լրիվ ուրիշ մոտեցում ունի եւ նրա մեջ արդեն նրա ներսում հասունացել է այն գաղափարը, որ Ռուսաստանը մեր բարեկամը չի, ռուս ժողովուրդը մեր եղբայր ժողովուրդը չի, եւ այս մեր վերջի շրջանի նաեւ Արցախի հետ կապված է ողբերգական իրադարձությունների գլխավոր պատճառը ռուսներն են։ Եվ այստեղ կա ճշմարտություն։ Մյուսը այս քաղաքական ուժերի որտեղ գրած այն տեսակետները, գիտեք, դա նույնիսկ ոնց ասեմ, ծիծաղելի են հաճախ հնչում, էլի որ ասենք դնում են Ռուսաստանի հետ նույնիսկ մի միության, Ռուսաստան-Բելարուս միության հարց։ Հիմա Ռուսաստանը այնպիսի վիճակում է, որ ինքը կարող է ներսից փլուզվել։ Կարող է մենք միասին այստեղ նստած մի քանի տարի առաջ, երբ որ Ռուսաստանը ուժեղ էր, գերտերություն էր, ուրիշ տեսակետներ են արտահայտել, բայց մենք պետք է մեր տեսակետները փոխենք ըստ իրավիճակի, ոչ պետք է նորից դնենք, մենք էլ պնդենք, ասենք Ռուսաստանի հետ պետք չի։ Հիմա այն հարաբերությունները, որ տվյալ իրավիճակում պահանջվում են ռուսների հետ, այդ հարաբերությունները ինչքան էլ ոմանք չուզենան, այդ հարաբերությունները իշխող ուժը վարչապետը պահում է։ Հաստատ այս ընդդիմադիրներից ոչ մեկը ավելի լավ հարաբերությունների մեջ չի Ռուսաստանի նախագահի հետ այս իրավիճակում, ինչքան Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Քոչարյան Ռոբերտը, որ այդպես խոսում է Ռուսաստանը, նա այնպես է ներկայացնում, որ այս ինչ որ եղավ այս վերջի շրջանում ավելի շատ մեր իշխանություններն էին մեղավոր, քան թե ադրբեջանցիները կամ ռուսները։ Ասենք դու ինչքան էլ հիմա մենք չել ենք ասել, ինչքան էլ դու ասես ռուսները, որ ուժեղ են լինում, նրանք հաշվի չեն առնում մեզ, իրենց ուզածը թելադրում են, չէ՞։ Բայց եթե ռուսները թույլ են այստեղից գնում են, դու ինչ ուզում ես ասա, ծիծաղելի անջ, կան Ռուսաստանում ինչ շերտեր, քաղաքական ինչ շերտեր, վերևում էլ, Կրեմլում էլ, որոնք այստեղ ինչ-որ գեներացնում են ինչ-որ ուժերի, ակտիվացնում են ինչ-որ ուժերի, որոնք հակա իշխանական են եւ պրոռուսական, որովհետեւ միշտ էլ այդ ուժերը, օրինակ բանը Զյուգանով է լսում էի, որ այդպիսի արտահայտություն թույլ տվեց Փաշինյանի հարցում, թե պետք է նրան արգելել նախընտրությունների արդյունքից գալ Մոսկվա։ Այսպիսի ուժերը միշտ էլ ուզում են այստեղ խառնել իրար դեմ ժողովուրդներին, մեր հարևան ժողովուրդներին, որ այդ խառնակցությունը դառնա իրենց վերադարձի հիմք, որ մինչև իրենց նորից քանդվելը ու կայանալը, այստեղ պետությունները չկայանան։ Ահա հիմա այս առումով, տեսեք, այս բոլոր ռուսների հետ կապված այդ ինչ ուժ ուզում է լինի, այս մոտեցումը արդեն քննություն չի բռնում։ Մենք իրոք պետություն ենք կառուցում, մեր պետությունը գնում է առաջ, մեր հարևանների հետ հարաբերությունների նորմալացման հարցը անձամբ ես 30-35 տարի առաջ եմ դրել եւ դա նաեւ մի ուրիշ բան էլ ասեմ, դա նաեւ այն ուժի քաղաքական հայրերի կարգախոսի մեջ է եղել եւ Հայաստանի Առաջին Հանրապետության եւ Դաշնակցության վտարանդության շրջանում, որ մենք սխալվել ենք։ Մենք պետք է նորմալ հարաբերություններ ստեղծեինք թուրքերի հետ էլ, թաթարների հետ էլ։ Այսինքն այս տեսանկյունից նույնպես նրանց քաղաքական զինանոցը սպառված է։ Հիմա ասենք ինչ որ նրանց հետևից գնացող ինչ որ շերտեր կան, դաշնակցություն, կուսակցության կողմից բերված,
ասենք տարբեր առումներով հիմա որը շատ Սամվել Կարապետյանի վերջ եւ Քոչարյանը եւ Սամվել Կարապետյանի ասենք այդ բաները տեխնոլոգիաները որ կիրառում են եւ ոչ մարդկանց բռնում են նահանգել հերքում են չէ ասենք եւ վերջո այդ մեթոդաբանությամբ հիմա չի լինի աշխատել հետո մեր իշխող քաղաքական ուժին սատարում է հիմա գրեթե ողջ արևմուտքը Եվրոմիությունը եւ դրա փայլուն վկայություններ այդ Եվրոպայի քաղաքական համայնքի այստեղի չէ համաժողովը նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգները թերևս ինչ-որ տեղ այդ ուժերը ռուսական եւ նաեւ կարող է Իրանում որովհետեւ հակա չէ ամերիկյան առայժմ ռեժիմ է այստեղ երբ որ մենք ասում ենք արտաքին ուժերի աջակցություն դա չի նշանակում հիբրիդային պայքարի ձևով բայց այդ արտաքին ուժերի բանը արձագանքը նաև ընդունել է տվյալ այս իշխանություններին, չէ, քարոզչությունը օգուտես իշխանությունների, դա ինքնին լուրջ ազդակ է, որ ժողովրդի գիտակից մասը գնա իշխող քաղաքական ուժի հետևից։ Հիմա այստեղ մի բան էլ ես ավելացնեմ, նրանք ովքեր այսպիսի խնդիր են չէ դնում, հատկապես ռուսոֆիլները։ Վերջո մենք պետք է հասկանանք փորձագիտական մակարդակով, գիտական մակարդակով, քաղաքագիտական մակարդակով, որը չի կարելի այդպիսի խնդիր դնել ռուսասերներ, հակառուսներ, կան իրոք որ հակառուսներ, մենք ռուս ժողովուրդը անդեպ այստեղ ռուսական քաղաքականության խնդիրն է, ոչ թե ռուս ժողովրդի, վերջը ժողովուրդները ինչ են, ժողովուրդները կարան ինչ-որ մի պահի միավորվեն, բայց ասենք դա կախված է այդ լիդերներից, էլի, որ ինչ են, ինչ ուժեր են, ինչ գաղափարներ են գեներացնում։ Հիմա այստեղ խնդիրը ես չեմ դիտարկում, որ Եվրոմիության անդամ, չգիտեմ, դա ապագայի խնդիր է, բայց ամեն դեպս ռուսական այդ ակցիանից օգտվել է եւ այս ընթացքում արագ կայանալ է որպես պետություն, իսկ Ռուսաստանը արդեն թույլ է իրոք։ Նա ռուս-ուկրաինական ճակատում արդեն կարծես պարտվում է, դրա վկայությունը նաեւ վերջի մայիսինի շքերթն էր։ Դա շատ ոնց ասած դժգույն։ Հիմա այսինքն խնդիրը չի դրվում նրան, թե Եվրոմիությունը, որ ոմանք չէ, տեսակետը ասում են ակտիվացնել, թե ինչ Եվրոմիություն, փաստեր, որ Եվրոպան մեր հետ ինչ է եղել, հարյուրավոր փաստեր, հազարավոր փաստեր կարող ենք բերել, ռուսները ինչ են մեր գլխին արել, ինչպես են այս տարածաշրջանը խառնել, ինչպես են բորբոքել հայ-թաթարական կռիվներ, եւ դա պետք է մենք հասկանանք, ոչ թե մենք մենակ հասկանանք, նաեւ ադրբեջանցիները, եւ այստեղ արդեն մենք սկսում ենք հասկանալ, եւ նույնիսկ ես կարծում եմ, որ այդ կովկասյան տան գաղափարը արդեն պետք է դարձվի լուրջ քննարկման առարկա, որտեղ երբ որ այստեղ կովկասյան տան գաղափարը փորձենք, հələ մի քիչ դա հեղեղուկ ու ցնորային է, իրականացնել բոլորս էլ այս երեք ժողովուրդները կարող ենք բոլոր, այսպես ասած, քաղաքական քամիներին դիմակայել։ Հիմա այս ամբողջը, երբ որ մենք բերում ընդհանրացնում ենք, տեսնում ենք, որ իշխող քաղաքական ուժի հաղթելու շանսերը շատ մեծ են։ Եվ թե ես մի ուրիշ պատճառ էլ կասա էլ ասեմ, տեսեք, որպես քաղաքական լիդեր, առաջնորդ, այս ընդդիմադիր ուժերի, ես նկատի ունեմ, ասենք, այս հայտնի այս երեք ուժերի ղեկավարները որպես քաղաքական լիդերներ իրենց չեն արդարացնում։ Ոչ նրանց ռետորաբանությունը, ոչ նրանց կերպարը, խարիզմատիկ կերպարներ նրանք չեն, որ ժողովուրդը գնա իրենց հետևից։ Իսկ գաղափարական առումով արդեն ես ասեմ, նրանք շատ թույլ են։ Նրանք գաղափարական առումով շատ թույլ են։ Ուրիշ մի բան ասեմ։ Տեսեք, բավական հետաքրքիր գործընթացներ են ընթանում այս ներքաղաքական, այս ընտրությունների նախաշեմին, արդեն շեմին։ Տեսեք, ուժեր կան, որոնք թեպետ ընդհանուր այս երեք իշխանական ուժն էլ հետը 4, այս ուժերի համեմատությամբ իրենց քարոզ արշավը, դե նրանք բան ունեն, չէ, ասենք փող ունեն, այս երեք ուժերն էլ հիմա այս կա բայց մի ուրիշ կան ուրիշ ուժեր քաղաքական,
որոնք շատ խելացի խնդիր են դնում իրենց առջև, ոչ նրանք հասկանում են, որ իրենք չեն կարող ծայրերի մեծամասնությամբ մտնել խորհրդարան, բայց նրանք ընդդիմության, ոնց որ ասած, այս ներկա ընդդիմադիրներն են, ինչ առումով, որ նրանք իրոք եթե գնան խորհրդարան քաղաքացիական պայմանագրի հետ, մենք կունենանք ավելի ճիշտ, ավելի ընդունելի քաղաքական ընդդիմություն խորհրդարանում կունենանք ուժ, որը կլինի իշխող քաղաքական ուժին ընդդիմադիր, բայց ոչ թե կեղծ օրակարգով, այլ ընդդիմադիր ուժ իշխող ուժին զգաստ պահելու տեսանկյունից։ Այդպիսի ուժեր կան, ասենք Արամ Սարգսյանի ուժը, էլի այնտեղ կան մի քանի ուժեր, եւ ես ասեմ, չի բացառվում, որովհետեւ այսպիսի իրավիճակներում միշտ անակնկալները լինում են։ Չի բացառվում, որ մենք հունիսի 8-ին արթնանանք, չէ, հունիսի 7-ին ընտրություններն են, ընտրությունների հաջորդ օրը արթնանանք եւ տեսնենք մի ուրիշ քաղաքական ուժի այս երեքից բացի խորհրդարանում։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Կհանդիպենք, ցտեսություն։